Մինչ դու այդ միջազգային թատերական փառատոնի առաջին ներկայացումը Վարդան Աչեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Նիկոլայ Ծատուրյանը, Մոսկվայի դրամատիկական թատրոնի դերասանները, սրճարան «Կյանք Վարդագույն լույսի մեջ» բեմադրության ռեժիսորը հանդես են եկել Աստուլիսով։ Ի դեպ նշեմ, որ փառատոնի մեկնարկը տրվել է Արմեն Ջիգարխանյանի թատրոնի դերասաններ Անատոլի Կոլտի և Ստանիսլավ Ռեֆենտովի մասնակցությամբ «Սրճարան կյանքը Վարդագույն լույսի մեջ» բեմադրությամբ։ Ռեժիսորը Լևոն Մինասյանն է, նա ծնունդով գյումրեցի է, մի քանի տարի էլ աշխատել է Գյումրիում։ Այժմ ռեժիսորն ապրում է Փարիզում։ Հետաքրքիր և տարատեսակ բնույթով է աշխատում Լևոն Մինասյանն, ասել է Նիկոլայ Ծատուրյանը։ Հավելել, անհրաժեշտ է դիտել «Դաշնամուր» ֆիլմը նրան իբրև ռեժիսոր ճանաչելու համար։ Լևոն Մինասյանն էլ իր հերթին նշել է, թե ֆիլմը Գյումրիում է նկարահանվել և իր իսկ խոսքերով գյումրիերեն է։ Ասուլիսի ընթացքում դերասանները կիսվել են իրենց տպավորություններով, ասելով, թե ամբողջովին համապատասխանում են դուետի ֆորմատին։ Ներկայացման մեջ փնտրել ենք այն կարևոր կետը, որի շնորհիվ հնարավոր է հասնել մարդկանց սրտերին, ասել են Մոսկվայի դրամատիկական թատրոնի դերասանները։ Դուետ միջազգային թատերական փառատոնը Գյումրին ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի շրջանակներում կազմակերպել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը և ԱՊՀ երկրների հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամը։ Надеемся, что сегодня у нас с технической и с творческой стороны все пройдет нормально, и мы достойно покажем на том же уровне, как мы играем этот спектакль в Москве. Самое удивительное то, что мы разные по пьесе, может быть, даже где-то разные по жизни, да. Но это самая волшебная вещь, когда мы начинаем ловить друг друга, понимать. Волнительно очень, потому что открывать фестиваль – это почетно. И спасибо за такое доверие. Постараемся его оправдать. Армен Чигарханян հրավիրեց բեմադրություն կատարելու իր թատրոնում. Եվ ես հանդիպեցի շատ տաղանդավոր դերասանների հետ, որոնց հետ աշխատել իսկապես հաճույք էր և իսկապես շատ հեշտ. Շատ հեշտ էր աշխատել, ուղղակի ես հաջույք ստացա, մեկ ամիս մենք միասին ուղղակի մեծ հաջույքով աշխատեցինք և ես երբեք չէի մտածում, որ այդ ներկայացումը մի օր կխաղացվի Գյումրիում և այսօր իմ համար դա երազանքի իրականացվելու նման մի բան է, որ այն բեմադրությունը, որ ես արել եմ Մոսկվայում, հանկարծ ցուցադրվում է այն թատրոնի բեմին, որի բեմին ես աշխատել եմ որպես դերասան։ Առաջին անգամ Գյումրիում բացվում է միջազգային դուետ փառատոնը, որը ԱՊՀ երկրներու շարքում Գյումրին որպես մշակութային մայրաքաղաք միջոցառումների շրջանակներում։